Յուրաքանչյուր երկրի հանրության զարգացման կարևորագույն նախապայմաններից է կրթության մրցակցությունն ու որակյալ դպրոցների առկայությունը։ Կրթության ոլորտին իրենց ծրագրերում անդրադառնում են մայիսի 14-ին Երևանի ավականու ընտրություններին մասնակցող 3 քաղաքական ուժերը՝ ՀՀԿ-ն, Երկիր Ծիրանի կուսակցությունը և ԵԼՔ Դաշինքը։ Տեսնենք, թե ինչ են առաջարկում։ Երկիր Ծիրանի կուսակցությունը, որը գլխավորում է Զարուհի Փոստանջանը, ծրագրում է մանկավարժների շաբաթական աշխատաժամանակը դարձնել 18 ժամ, որով պետք է բարձրանա ուսուցչի աշխատավարձը և ուսուցչին հնարավորություն կտա զբաղվել ինքնակրթությամբ. Դասավանդման մեթոդները և ուսումնական ծրագրերը բարձրացնել այնպիսի մակարդակի, որ աշակերտի դպրոցում ստացած գիտելիքները բավարար լինեն և տնային աշխատանքները կատարելիս նա կրկնուսույցի կարիք չունենա։ Դպրոցականների գեղագիտական և բարոյական դաստիարակմանը նպաստելու համար ապահովել աշակերտների ամսական 2 անգամ թատրոն կամ կինո այցելությունների կազմակերպումը, քաղաքային գրադարաններում ամիսը մի քանի անգամ աշակերտների համար կազմակերպել ընթերցումներ և քննարկումներ, հայագիտությանը և հայրենաճանաչողությանը նպաստելու համար տարեկան մի քանի անգամ կազմակերպել դպրոցականների այցելություններ, տեսարժան ու պատմական վայրեր։ Տարական դպրոցների սոցիալապես անապահով բոլոր երեխաներին հանրային միջոցների հաշվին հատկացնել գրենական անհրաժեշտ պիտույքներ, դպրոցներում ամբողջապես վերացնել դպրոցական ֆոնդ հասկացությունը, քաղաքի բյուջեից գումար հատկացնել Երևանի դպրոցների հիմնանորոգման, դասասենյակների ու մարզադահլիճների պատշաճ կահավորման և բոլոր դպրոցները համակարգիչներով ապահովելու համար։ ԵԼՔ Դաշինքը, որը գլխավորում է պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, խոստանում է. Ընտրական պրոցեսին ապօրինի միջամտություն ցուցաբերած տնօրեններին ազատել աշխատանքից, դպրոցների աշխատողներին, մանկավարժական կազմի ներկայացուցիչներին արգելել դպրոցներում կրել կուսակցական կրծքանշաններ, համայնքային ակտիվ դպրոցի հայեցակարգ ներդնել, երբ հանրակրթական դպրոցները դասապրոցեսի ավարտից հետո կշարունակեն ծառայել համայնքի երեխաների մարզական, արհեստագործական, արտադասարանային կրթության կազմակերպմանը։ Յուրաքանչյուր դպրոցական երեխայի համար տարեկան առնվազն 2 անգամ թատրոն, դասական երաժշտության համերգ, թանգարան այցելություն կազմակերպել, Երևանի յուրաքանչյուր վարչական շրջանի մեկական դպրոցում իրականացնել ներառական կրթության համար անհրաժեշտ լիարժեք պայմանների ապահովման փորձնական ծրագիր։ Հանրապետական կուսակցության ծրագրում նախատեսվում է ապահովել դպրոցների և արտադպրոցական կազմակերպությունների շենքերի վերանորոգման և հիմնանորոգման շարունակությունը, ապահովել արտադպրոցական կազմակերպությունների համար մասնագիտական գույքի, երաժշտական գործիքներ, սպորտային գույք և այլն ձեռքբերման ծրագրի շարունակությունը, ապահովել կրթության որակի բարձրացման ուղղված միջոցառումների շարունակականությունը, մեկնարկ տալ դպրոցների շենքերում ներառական կրթության համար լիարժեք պայմանների ապահովման ծրագրին։